Ինչպես ավելի վաղ տեղեկացրել ենք, մահացել է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, սիրված դերասան Ռաֆայել Քոթանջյանը։ Նշենք, որ դերասանը միշտ շատ ջերմ էր արտահայտվում կնոջ մասին։ Իրենց հանդիպման մասին Ռաֆայել Քոթանջյանը պատմում էր հետևյալը. «Ալային հանդիպել եմ թատրոնում և ամեն բան շատ հստակ էր. Նա էր իմ կյանքի կինը. Ես շատ երջանիկ եմ, որ ճիշտ ընտանիք եմ կազմել. Այդ ամենի ապացույցն այսօր իմ խելացի և գրակետ թորնիկներն են. Կինս ինձնից լավ է զգում անգամ իմ առողջական խնդիրները. Քանի կինս կողքիս է, մեջքս պինդ է»։ Այս մասին նա անկեղծացել էր Bravo GTM-ի հետ։ Նշենք, որ տիկին Ալան նշում էր, որ անթերի ամուսին ունի։ Քոթանջյանն անթերի մարդ է, անասելի հիանալի ամուսին, ուշադիր հայր, աննկարագրելի հոյակապ պապիկ, լավ սկեսրար, ապրում է ուրիշ աշխարհում։ Հիշում եմ, վարդավար էր, նստած էր տանը, եկան մի խումբ երեխաներ, խաղացինք ջրոցի հենց տան մեջ, ամբողջ տունը ջուր էր, իսկ Ռաֆայել նստած հաղորդում էր նայում։ Մենք բղավում էինք, խաղում, ծիծաղում, ինչու երեխաները գնացին, նա վերկացավ և հարցրեց. «Ինչ է կատարվել, ինչու է ամբողջ տունը ջուր»։ Յուրօրինակ մարդ է, նրա նման երկրորդը պարզապես չկա։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։